Վանաձորում անցկացվեց աշխատանքային ռեզերվներ մարզական կազմակերպության սեղանի թենիսի բաժարաշնություն, որին մասնակցում էին Երևան, Գյումրի, Սպիտակ, Ալավերդի և Վանաձոր քաղաքների թիմերը։ Անցկացվեց 2 15-ից մինչև 18 և 14-ից ցածր տարիք ունեցող աղջիկների և տղաների պայքար։ Նման մրցաշարերն այսուհետ շարունակական բնույթ կկրեն։ Իսկ խոսքում նշեց աշխատանքային ռեզերվներ մարզական կազմակերպության նախագահ Աշխեն Ասոյանը։ Դալիճի անորոքումից հետո ես արդեն որոշեցի, եւ դա արդեն կդառնա ավանդական, որ այս մրցումները աշխատանքային ռեզերվներ կազմակերպության բաց, ասենք թենիսի բաց առաջնությունը կազմակերպի ամեն տարի ու դարձյալ տարիքային տարբերություններով, որպեսզի երեխաները կարողանան վերցնել իրենց հասանելիք մրցանակները։ Կազմակերպության վերանորոգված դահլիճում նաև տեսողական խնդիրներ ունեցող երեխաներ են հաճախում բժշկի ուղղությամբ։ Վարժություններն օգնում են տեսողական խնդիրների նվազեցմանը։ Սեղանի թենիսի բաժարաշնության ավարտին հայտնի դարձան հաղթողների անունները։ 15-ից մինչև 18 տարիք ունեցող աղջիկների պայքարում մրցանակային առաջին տեղին արժանացավ Վանաձորի աշխատանքային ռեզերվներ կազմակերպության սան Միլենա Ասոյանը։ Երկրորդ մրցանակային տեղում է Երևանի մենապայքարային մարզադպրոցի սան Արմինե Պետրոսյանը, իսկ երրորդ մրցանակային տեղում նույն մարզադպրոցի սան Անի Ռայսյանը։ 15-ից մինչև 18 տարիք ունեցող տղաների պայքարում Երևանի մենապայքարային մարզադպրոցի սաներ Նարեկ Նիկողոսյանը եւ Էդուարդ Անտոնյանը զբաղեցրեցին համապատասխանաբար առաջին եւ երկրորդ մրցանակային տեղեր։ Երրորդ մրցանակային տեղում է աշխատանքային ռեզերվներ կազմակերպության սան Սամվել Պետրոսյանը։ 14-ից ցածր տարիք ունեցող աղջիկների պայքարում առաջին մրցանակային տեղին արժանացած Մայնա Գալստյանը Երևան քաղաքից արդեն 6 տարի է զբաղվում է սեղանի թերիսով, նրա խոսքով հաղթանակը պարտավորեցնող է։ Ես այս սպորտը շատ եմ սիրում, այսօր առաջին տեղը գրավեցի, 6 տարի է զբաղվում եմ սպորտով, ունեմ էլի հաջողություններ։ Մարզիչներն ու մարզիկները գոհունակությամբ էին խոսում Վանաձորում անցկացվող առաջնության մասին, նկատում են կազմակերպչական մեծ աշխատանք է տարվել։ Հայերիս համար սա ավելի հարիշ ձև է մեզ համար, որովհետև մեծ ճկունություն է մտքի հարկավոր, ռեակցիա, արագություն, կողմնորոշում արագ տարածության մեջ եւ ժամանակի, այնպես որ սեղանի թերսը նաեւ մյուս մարզաձևերի համար կարող է օգտակար լինել։ Անի Աղաջանյան, Դրիդ Գյոլչյան, Միքերոստանկեություն։